2007 թվականին, ճիշտ այսօրը, այս սալիկի փոխարեն ընկած էր Արնաշավաղ մի մարդ, որի պատկերը այնուհետև տարածվեց ամբողջ աշխարհով մեկ։ Եվս մեկ անգամ ազդելու համար, որ այսօր եւս շարունակում են Թուրքիայում սպանվել բոլոր այն հայերը, ովքեր փորձում են բարձրացնել իրենց իրավունքների եւ ինքնության մասին։ Իսկ նախորդին կայացած դատական վճիռը եկավ եւս մեկ անգամ ապացուցելու, որ այդ մարդասպանները այդպես էլ չեն դատապարտվում։ Հրանդինքի գործը շարունակում է մնալ չբացահայտված, իսկ այստեղ հավերժնալու է միայն այս սալիկը։ Հրանդինքի համար արդարություն պահանջող տասնյակ հազարավոր մարդիկ եւս մեկ անգամ, արդեն 5-րդ անգամ մեկտեղվեցին։ Այս անգամ վրդովմունքն ավելի էր, քան երբևէ։ Հունվարի 17-ին Ստամբուլի 14-րդ ծանր հանցագործությունների դատարանը կայացրեց մի վճիռ, որին թե սպասում էին եւ թե ոչ։ Զարմանք, վրդովմունք, հուսահատություն, բոլոր այս զգացմունքներն արտացոլվում էր հրասկագազի պողոտայում։ Կարգախոսները նույնն են՝ բոլորս հայ ենք, բոլորս հրանտ ենք, մարդասպանը պետությունն է։ Արդեն 5 տարի հնջող կարգախոսներին ավելացավ եւս մեկը։ Այս դատն ավարտելու է միայն այն ժամանակ, երբ մենք ասենք վերջ։ Սրանք Դինքի ընտանիքի փաստաբան Ֆեթիե Չեթինի խոսքերն էին դատական վճռից հետո, երբ դատարանը որոշեց Յասիր Հայանին ցմահման տարկել, իսկ Էրհան Թունջելին 10 տարվա 6 ամսվա պատիժ տալ։ Արդյունքում այսօր Էրհան Թունջելը ազատության մեջ է, իսկ Հայալի և Սամաստի ազատ արձակվելու հարցն արդեն օրակարգում է։ Ագոս խմբրակատան մոտ հավաքված տասնյակ հազարավոր մարդիկ մեկտեղվել էին բողոքելու անարդարության դեմ, պահանջելու, որ բացահայտվեն պատվիրատուները։ Սա է նրանց միակ փափագը։ Մեր նպատակը այդ մարդասպանների ցմահազատ ազրկումը չէ, այլ նրանց իրական պատվիրատուների բացահայտումը։ 5 տարի մեզ վրա ծիծաղեցին, մենք պատրաստ ենք մինչև վերջ պայքարելու։ Այսօր 5 տարի անց այդ դեպքերից հետո այս մարդիկ, որ հավաքվել են, ինձ հույս են տալիս, որ մենք միասին կհասնենք արդարության։ Տեղական ժամանակով 15:05 րոպեին Հրանդինքի սպանված ժամին նախ լուր հարգանքի տուն մատուցվեց, այնուհետև Հրանտի ընկերների անունից հանդես եկավ լրագրող Քարին Քարակաշլան, ով եւս մեկ անգամ հիշեցրեց, որ եթե նույնիսկ հարկավոր լինի 95 տարի, նրանք պայքարելու են հանուն արդարության, հանուն Հրանտի։ Պետական մարմինների, այդ թվում վարչապետի եւ նախագահի ոչինչ չասող գեղարվեստական մեկնաբանությունները եւս մեկ անգամ փաստեցին երկրում տիրող ողբերգալի ճշմարտության արդիականությունը։ 5 տարի Պաղտմունին գրնային շուկին յեդեվով գա փացայդել չրին կայլման կամ չնեդեցին եւ հիմա աս որոշումեն վերջ ռեակցիոնեն վերջ ժողովուրդեն եկած գարկմու խոսքերով աս ճնշումը գոդելու գուչանան խոսքերը ոչինչ են կարեւորը մարտուն ինչ ըրածն է մենք անոր գնայինք եւ գսպասենք որ կայլեր առնեն Միջդեռ դատավորը, որն իր կայացրած վճռում գաղտնի կառույցի բացակայությունից է խոսում, այսօր փոքրինչ մեղ վերաբերմունք է ցուցաբերում եւ լրատվամիջոցներին տված հարցազրույցում նշում է, թե հստակ չի կարող ասել, որ կառույց չկա, պարզապես կապեր չեն կարողացել հայտնաբերել։ Դինքի փաստաբանները դատարանի չլուծած առեղծվածը վաղուց բացահայտել են եւ փաստերը ներկայացրել էին դատարանին, պարզապես դատարանը նրանք նկատել չցանկացավ։ Այստեղից է գալիս Հրանտի ինկերների մեծ վրդովմունքը, նրանք շարունակելու են պայքարել եւ շարունակելու են դատարանը ներկայացնել իրենց Փաստերը Լիլիթ Գասպարյան, Երկիրն այսօր Ստամբուլ, Թուրքիա։